կարտացել եմ աստո գեներալների մասին այդպիսի դիրք կար եւ ընդեղ գրված էր որ բժշկության ապարկի ունեցողների մասին մարգարեության ապարկի ունեցողների մասին երբ որ հբարտանում են եւ հեռանում աստյուց ապարկը դադարում էր գործել բայց նաեւ կրկին այստեղ բացառություն կա լեզուների ապարկի հետ կապված քանի որ դա անձնական շինության համար է, եւ քանի դեռ մարտը ապաշխարելու հնարավորություն ունի, ես կարծում եմ աստված թողնում է այդ парքը, որովհետեւ շատ մարդկանց եմ տեսել, ովքեր սուրբոգով մկրտված եւ դրանից հետո հեռացել են աստծուց, բայց պարկեւը շարունակել է գործել։ Կրկին կարծում եմ, որ եստեղ նույն զենքի հետ համեմատությունը կօգնի ինձ հասկանալ, որ եթե մարտը Եսպես պատկերավոր կրկին համ մատության մեջ, ասեմ, դավաճանում է իր բանակին, աստված իր ձենքերը վերցնում է իր ձեռքից։ Բայց թողնում է մի բան, թողնում այդ է այդ սնունդը, թողնում է իր հետ հաղորդակցության կապուղին եւ չի վերցնում այդ ապարկելը։ Հիմա նաեւ տեսել եմ, որ բժիշկություններ են անում աստծուց հեռացած մարդիկ, մեղքի մեջ լինող մարդիկ ըը ça arthen astu ինքն իշխան կամքն է հիշում եք Տեր Հիսուսին մոտեցան եկեղեցու ծառայողներ հա դրականացիան մեջ գալիս են Տեր Հիսուսնա պատմում է այդ պատմությունը ասում է այդպես կլինի երկնքում դատաստանի ժամանակ որ ոմանք կմոտենան ու կասեն չէ որ մենք մարկարեանում էինք չէ որ մենք դೇವեր էինք անում կո անունով եւ գիտեք հասկանում ենք, որ այս մարտիկ մեղքի մեջ են ապրում։ Տեր Հիսուս ասում է. «Ես ձեզ չեմ ճանաչում, հեռու գնացեք ինձանից, ով անի անի բանօրենություն գործողներ»։ Գցեք դրանց դրսի խավարը, որտեղ լացնե աթամների կրճը։ Տոցը հասկանում ենք, որ հավիտենական պատիժ են գնում։ Եկեղեցում Տեր Հիսուսի անունով բարքեվներով ծառայող մարտիկ, ովքեր մեղքի կանքով են ապրում։ Եվ այսպես է այս երկուսը համատեղվում։ Ինչու՞ Աստված չի վերցնում այդ պարկեւը։ Հսա արդեն ծիրոջ ինքնիշխան կամքն է, որ Աստված կարա ծառայողին օգտագործի այն մյուսի կանքում իր օշնությունը ^{*} բերելու համար։ Պես դա չի նշանակում, որ այդ ծառայողը ընդունելի է Աստծուն։ Դեսեք, Աստվածաշունչը մեզ մի հրաշալի ճշմարտություն է փոխանցում այս պատմության մեջ, ասելով որ եթե դու եկեղեցու ծառայող ես, կարոզում ես <li>մարտա հավաքվում, աղոթում ես, բժիշկություններ են լինում, գնում ես դևեր են դուրս գալիս, մարդիկ ազատագրվում են, դա դեռ չի նշանակում որ դու փրկված ես։ Եթե ուզում ես իմանալս դու փրկված ես, թե ո՞չ, դա է քո հրճակումներով ու դավանություններով չի։ Գ найտես դու հավատում ես Քրիստոսի ասած խոսքերին հավատում ես որ մեղքից պիտի հերանաս եւ արդարության համար ապրես եթե դու համաձայն ես աստծո հետ որ սրբության ճանապարի վրա պիտի քանցնես եթե դու համաձայն ես աստվածաշնչի հետ որ ասում ա առանց սրբության ոչ ոք աստծուն չի տեսնի եթե դու համաձայն ես աստվածաշնչի հետ որ ասում ա արյուն թափելու չա պիտի պատերազմեք մեղքի դեմ եթե դու մեղքդ э այսօր քարոզիչներ կան ասում են այդքան մի խոսած եք մեղքի մասին եւ իրականում իր ծառայության մեջ կարա բարկեւ գործի բայց իրանք մեղքի կյանքով են ապրում մյուսներին էլ դրդում են եթե չեն ասում մեղք գործեք ապա չեն սովորեցնում մեղքից ազատվելու ճանապարհը եւ դա չեն ճշտադրում սրբության ճշտադրություն չկա իրանք ուսուսումների մեջ նման մարդիկ քնալու են կանգնելու են tiroչ առաջ եւ լսելու են այս խոսքերը Հերիք ջի դու անիրավության կանքով էի ապրում մյուսներին էլ առաջնորդեցիր քո հետ դեպի անդունդը գույրը գույրին առաջնորդեց Հիմա այս մարդկանց կանքում հնարավոր է ապարքևները գործեն այո հնարավոր է աստծուց լինեն Տեր Հիսուս նա ասում էր չասե ձի փոր այդ մարդիկ ասացին գիտեք շատ զորավոր էս նկարագրությունը ասացին մենք քո անունով մարկարյանում ենք դեպեր այնքան ու Տեր Հիսուսը չասեց սուտ եկ ասում ասեց հերու գնացեք ինձանից ես ես չեմ ճանաչում դուք անիրավության կյանք եի գաբրում եկեղեցում լինելով եկեղեցուն ծառայելով անիրավության կյանք եի գաբրում ես ես չեմ ճանաչում այնպես որ երրորդ տարբերակն եល ասեմ ու հավର୍տեմ այս հարցը։ ը նաեւ սատանան ունի հրաշքներ ու զորություններ անելու իշխանություն։ Եվ եթե կարդանք այդ նյության գրքում, տեսնում ենք, որ กազանը, որ գալիա, եւ กազանի մարգարեն իրենք ունենալու են այս զորությունը եւ մարգքանց իրենց հրաշքներով հրաբուրել են։ Դա իսկ գսատանան ինքն է նաեւ տալիսա պարկևներ տեսեք գուշակները տեսեք այդ հեկիմական բժշկություն անողները կամ տարբեր արևելյան կրոնների հետևորդների այդ չգիտեմ ինչ առողությունները իրանք կարող են բժշկություն ել մարդուքյան։ Սատանան ինքը հետ չժվարություն ունի մի դևին ասի դուրսարի, մի հիվանդություն դնի ուղարկի։ ու Սա խնդիր չի իդ համար։ Եվ մարդուն պետք է բժշկվել այդ այդ դրանից, գնում է ու գուշակի մոտ ազատվում է դրանից։ Կան գուշակներ, որ խապեբան, կան գուշակներ, որ 사տանայի զորությունով կարողանում են դա անել, բայց մարդուն գցում են անեծքի տակ, մարդուն գցում են Աստուծո աջի մեջ։ Եվ որปիսի մենք չխառնվենք այս ամենին չի մեջ, մեզ հավատալներից մի པարս ճանապարհ կա։ Մենք պետք է հոգևորապես հասունանանք։ Հոգևոր հասունությունը երևում է Մեղքի դեմ հաղթանակի մեջ։ Քո հոգևոր հասունությունը քո ապարկևների մեջ չի երևում։ Քո հոգևոր հասունությունը չի երևում եկեղեցում քո զբաղեցրած դիրքի մեջ, մարդկանց մոտ ունեցած հերինակության մեջ։ Քո հոգևոր հասունությունը երևում է խոնարհության, հեզության կյանքի մեջ եւ սրբության կյանքի մեջ որքան հասունանանք այնք այնքան աստված վստահելու են մեզ ավելի ու ավելի ապաքեվներ քչի մեջ հավատարիմ լինենք շատ ենք ստանալու սա սկզբունքը իշքան մարթը խոնարվի այնքան աստված նրան կբարձրացնի իշքան մարթը հեզ լինի ինչպես մոսեսը գրված է որ ամենահեզներ, ամենահեզը դարձավ ամբողջ յովերթի առաջնորդը։ Եվ սա սկզբունք է։ Իսկ ողքերները Աստված բաժանում է այնպես, ինչպես ինքը կամենում է։ Ըստ մեր կանչ պատության իր մարմնի մեջ վերջնաց դերի եւ ծառայության։